հասարանի քաղաքաշինության դոկտոր Մարիամ Խաչատրյանին, ով կխոսի աֆրիկյանների տան քաղաքապետի շուրջ, կներկայացնի մտահոգությունները, ճանաչումները և հարցերը կվերլուծի այս բարձրացված ճարտարապետական ուղի։ Խոսքը կարծում եմ նախ պետք է ասել, որ այդ խնդիրը մենակ մի շենքի խնդիր չի, աֆրիկյանների շենքը կլինի, թե աստաֆյան հիմիկվա աբովան փողոցի որևէ ուրիշ շենքի քանդման, և արդեն բասից ավելի շենքեր քանդվել են նույն կենտրոնում, և սա ուղղակի հաջորդ քանդման շենքն է, իսկ ասեմ, և պետք է նշել, որ խնդիրը բազմաշերտ է, որտեղից են խնդիրները, ուրեմն առաջինը ճարտարապետների խնդիր կա, ճարտարապետները առաջինը չեն արժեքավորում շենքի շարժանները, որ ժողովուրդը հասկանա, որ դա քանդման դիմակա չի։ Մյուս կողմից էլ ճարտարապետները իրանք համարում են դա ռուսական կլասիցիզմ և ասում են, որ հայկական չի, բայց անգամ եթե դա հայկական հակյակներով ասած չի, դա Երևանում է կառուցված, և մյուս խնդիրն է, որ Երևանում կառուցված շենքը ինչքան էլ ինքը ռուսական կլասիցիզմ լինի, ինքը արդեն ադապտացված է, այսինքն մենք ռուսական կլասիցիզմի էլեմենտները դրել ենք, լոկալացրել ենք հայկականի հետ Երևան քաղաքում կառուցելուց 20-րդ դարի սկզբին կամ 19-ի վերջին։ Մյուս խնդիր, և դրա համար, եթե երբ ճարտարապետը ու քաղաքաշինարար ասում է, դա արժեք չի ներկայացնում, հետևաբար պետությունն էլ դա չի կարող արժեքավորի, և բնակիչների համար էլ արժեք չի ներկայացնում։ Մյուս խնդիրը, պետությունը իր կողմից պետք է արժեքավորի որպես ժառանգություն, սերունդներին թողնելու ինչ-որ մի բան, և երբ որ ինքը արժեքավորում է, արդեն այն մարդը, որ դեղ ապրում է կամ ձեռք է բերում այդ շենքը, իր համար պետք է այնտեղ ապրելը պրեստիժ ունի, որ ես ապրում եմ աֆրիկաների շենքում, որը 19-րդ դարի պատմություն ունի, այլ ոչ թե նորակառույց անկապ ճարտարապետությունով և պատմություն չունեցող ինչ-որ մի շենքում, որը հետագայում պատմություն կունենա, թե չի ունենա, այդ մեծ խնդիր է։ Հիմա ուրիշ խնդիր, որ ու հիմա այդ ամեն ինչը, երբ որ իրար հետ գումարվում է, և մեր սոցիալ տնտեսական սենց ճգնաժամային ասենք, որ չասենք վայրի վարքերի հետ միասին, երբ որ պաշտոնյան ալիգարխը ինչ ուզում կարողանում է անել, և ստացվում է, որ ինքը վերցնում է ու այդ շենքերը քանդում է, իրան ավելի լավ է տարածքը լինի,